Շնորհակալություն ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի խորհրդարան, ներկայացնում եմ հանրակրթության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որի հրատապությունը մասնավորապես պայմանավորված է հետեւյալ հանգամանքով. Շուրջ 12 տարի առաջ հանրակրթության մասին օրենքով պետությունը սահմանել է պահանջ ուսուցիչների համար, որպեսզի վերջիններս ունենան պարտադիր բարձրագույն կրթություն, եւ տվել է որոշակի ժամանակահատված դպրոցներում գործող ուսուցիչներին այն պարագայում, եթե վերջիններս չունեին բարձրագույն կրթություն, ուրեմն սովորել եւ ձեռք բերել բարձրագույն կրթական աստիճան։ Եվ բազմաթիվ ուսուցիչներ գնացել են այս ճանապարով, սակայն մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ համակարգում դեռևս մնացել են 1300-ից մի փոքր ավել ուսուցիչներ, որոնք միջին մասնագիտական կրթություն ունեն և շարունակում են աշխատել դպրոցներում։ Այս անձին այլևս չեն կարողանալու աշխատել մեր դպրոցներում այս տարվա օգոստոսի 20-ից սկսած։ Եվ հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս ուսուցիչների պարագայում գործել են տարբեր, այդ թվում օբյեկտիվ հանգամանքներ բարձրագույն կրթություն չստանալու տեսանկյունից, առաջարկվում է, որպեսզի նրանց ընձեռենք հնարավորություն մասնակցելու կամավոր ատեստավորման գործընթացին, և եթե կամավոր ատեստավորման գործընթացը այս ուսուցիչները անցնեն հաջողությամբ, այսինքն հավաքեն 60% և ավելին, ապա նրանց տրվի հնարավորություն շարունակելու իրենց ուսուցչական գործունեությունը։ Եվ քանի որ, ինչպես նշեցի, այս ժամկետը արդեն մոտենում է, հետևաբար օրենսդրական կարգավորման հրատապության խնդիր ունեինք, որպեսզի կարողանայինք հավելյալ հնարավորությունը ընձեռել ուսուցիչներին։ Միաժամանակ, օգտվելով այս հնարավորությունից, հանրակրթության մասին օրենքում առաջարկել ենք ևս մի քանի կարևոր փոփոխություններ, որոնք կգան ամրապնդելու ոլորտում իրականացվող բարեփոխումները։ Մասնավորապես գիտեք, որ մեծապես ուրեմն խնդիր է ոլորտում ուսուցիչների թափուր տեղերի համալրման գործընթացը, և օրենքի այս տարբերակով, նախագծով մենք առաջարկում ենք միանգամից երկու մեխանիզմ, որոնք պետք է գան օգնելու ուսուցիչների թափուր տեղերի պակասի լրացմանը։ Մասնավորապես դրանցից մեկը ուսուցիչների գործուղման հնարավորությունների ընդլայնումն է։ Մենք առաջարկում ենք բացի սահմանամերձ և բարձր լեռնային բնակավայրեր ուսուցիչներ գործուղելու հնարավորությունից, որը կա գործող օրենքում, ընդլայնել և մարզերի բնակավայրեր ընդհանուր առմամբ ուսուցիչների գործուղման հնարավորություն տալ, ինչը թույլ կտա, որպեսզի մենք ավելի արդյունավետ կազմակերպենք ուսուցիչների թափուր տեղերի համալրման գործընթացը։ Երկրորդ կարևոր կարգավորումը, որ առաջարկում ենք, դա ուրեմն մանկավարժի որակավորում ստանալու ծրագրով սովորող ուսանողներին իրենց կրթության վերջին տարում գյուղական դպրոցներում, որտեղ որ նախարարությունը նպատակահարմար կգտնի ուղարկել, որտեղ թափուր տեղերը չեն համալրվում, նրանց դասավանդելու հնարավորություն տալն է, իհարկե ուղեկցող ուսուցչի մենթորությամբ, և սա թե կլինի լավ պրակտիկա ուսուցիչ դառնալ պատրաստվող ուսանողների համար, թե թույլ կտա նաև դպրոցներում ապահովել այն առարկաների ուսուցումը, որոնց ապահովումը այս պահին խնդիր է։ Միաժամանակ նաև կարևոր լրացումներ ենք անում, ուրեմն առաջարկելով կամավոր ատեստավորման համակարգը ներդնել նաև տարածքային հոգեբանական աջակցության կենտրոններում, այսինքն այն կենտրոններում, որոնք ծառայություններ են տրամադրում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներին, և սա կարծում եմ կարևոր քաղաքականություն է, որպեսզի մենք նաև այս ոլորտում կարողանանք բարձրացնել վարչատրությունը, խթանել մասնագիտական զարգացումը և ներգրավել որակյալ կադրերի։ Եվ նաև որոշակի փոփոխություններ են արվում, ուրեմն լիազորող նորմերում, դրանք ավելի համապատասխանեցնելով օրենքի կիրարկման ընթացքում նկատված խնդիրներին։ Եվ մեկ կարևոր փոփոխություն, որն իրականացվում է օրենքի այն բոլոր դրույթներից, որտեղ դեռևս պահպանվել էր օրինակելի ուսումնական պլան արտահայտությունը, այս արտահայտությունը փոխարինվում է ուսումնական պլանի ընդհանուր կառուցվածքով, նոր չափորոշչի ներդրման տրամաբանությամբ, որի շրջանակներում այլևս դպրոցներում օրինակելի ուսումնական պլաններ չեն լինելու, և դպրոցները ինքնուրույն են կազմելու իրենց պլանները։ Արվել են նաև որոշ խմբագրական բնույթի փոփոխություններ մի քանի այլ հոդվածներում, և հաշվի առնելով սրա կարևորությունը ոլորտի կարգավորման և այս պահին մեր առաջ կանգնած խնդիրների լուծման առաջ, շնորհակալ կլինեմ, եթե այս ընթացակարգով կարողանանք քննարկել և հաստատել։ Շնորհակալություն։
Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան։ Հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ ձեզ, որ 4 հարց քննարկելուց հետո մենք ունենալու ենք քվեարկություն, ուստի խնդրում եմ դահլիճից չհեռանալ կամ հեռանալիս շուտ վերադառնալ։ Այժմ Տիկին Անդրեասյանին հարցերի համար կարող եք գրանցվել